Անկյուն գումարած 3 հեռուստան կերության եթերում դուրերի սեպտեմբերի 13-ի թողարկումն է, ես Սալմե Ոսկանյանն եմ, բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության փոխ վարչապետ Ալեքսեյ Օվերչուկին։ Այս մասին հայտնում է վարչապետի մամուլի ծառայությունը։ Բացի Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև երկկողմ հարաբերությունների օրակարգին վերաբերող հարցերից հանդիպման ընթացքում քննարկվել է նաև Լոռու մարզում մայիսին տեղի ունեցած հեղեղի հետևանքով վնասված երկաթուղու աշխատանքների վերաբերյալ հարցեր։ Նշենք, որ վաղը նախատեսվում է Օվերչուկի այցը Լոռու մարզ, որտեղ նա կծանոթանա մայիսին դեպերի վարարման հետևանքով վնասված երկաթուղու վերականգնման աշխատանքների արդյունքներին։ Հայաստանում երկաթուղու պատմության ընթացքում և խորհրդային տարիներին և անկախության դեպերի վարարման հետևանքով նման աննախադեպ վավերացություններ տեղի չեն ունեցել, թե երկաթգծերի, թե ենթակառուցվածքների մասով հասված վնասները հսկայածավալ էին, աղետի առաջին իսկ օրերից Ռուսաստանից հրավիրված մասնագետների օգնությամբ առաջին հերթին վերականգնվեց հողապաստառը։ Լոռու մարզում հաղպատախտալա կայարաններում երկաթուղու պաստառը վնասվել էր 8 հատվածներում 2.5 կիլոմետր ընդհանուր երկարությամբ։ Աղետից հետո հեղեղված կայարանները մաքրվեցին, սակայն աշխատանքների ծավալները հսկայական էին և աղթանակայարանի դեպքում աշխատանքներն ամբողջությամբ ավարտված չէին։ Ալավերդու համայնքապետարանի կողմից տրամադրված տեխնիկան այսօր ևս մաքրման աշխատանքներ է կատարում աղթալայի կայարանի շենքի շինությունների շրջակայում։ Մաքրում գետի բերվածքից Հարավկովկասյան երկաթուղիներ ընկերության գծային բաժանմունքների աշխատակիցներն էլ գնացքների անվտանգությունն ապահովելու նպատակով շարունակում են մաքրել առաջին ու երկրորդական գծերը։ Երեք աղթալակայարանի կարամատույցը ջրով մաքրել լվացել են Հարավկովկասյան երկաթուղիներ ընկերության հակահարդեհային ծառայության աշխատակիցները։ Աղետի հետևանքների վերացման աշխատանքները ամիսներ անց էլ դեռ շարունակվում է, քանի որ հեղեղման հետևանքով աղթալակայարանն ամբողջությամբ անցել էր ջրի տակ, ծածկվել 1 մետրից ավելի ավազանի շերտով, ասում է կայարանապետը։ Համայնքապետարանի օգնությամբ, իրանք տեխնիկայի օգնությամբ երկաթգծի մեր խնդրանքով վերվել է, ուրեմն այդ տեխնիկան էր բերվել, իրանք տրակտորը, որպեսզի ջրհեղեղից մնացած այդ կեղտի, այդ կտորները բանը, որոնք քոլերայի վտանգ է սպառնում աշխատողների համար, քանի որ դա մեր երկաթգծի վագզալի հատվածն է և կայարանապետի սենյակն է, այդտեղ շոգ ժամանակներ հոտը փչում է։ Ջրհեղեղի օրվանից ամսի 26-ից ինքը տենց էլ մնում է, ժամանակ չեն կարացել այսքան ժամանակ հատվածում դեռ մաքրման աշխատանքներ իրականացնեն։ MCS-ը, որ եկավ մեր Վանաձորի MCS-ը Ալավերդու, նոյեմբերանից եկան, օգնեցին, բայց հիմնականում շենքերի մեջն էր շատ այդ, ուրեմն դեպետի այդ հոսքի մտած այդ կեղտաջրերը, այդ են մաքրել, այդ հողակույտերը մաքրեցին կեղտը, իսկ ես ցեն դրսի տարածքները շենքի կողմերը մնաց էլի։ Ծորագետից Բագրատաշեն ճանապարհի 43 հատվածներում վարարած դեպետը փլուզման պատճառ դարձավ, ամբողջությամբ կամ մասնակի փլվեցին 20 կամուրջներ։ Հողալցման եղանակով միջպետական ճանապարհի փլուզված հատվածների հիմնական մասը վերականգնված է, անգամ ասֆալտապատված։ Օրեր առաջ էլ անդրադարձել էին ծորագետի հատվածում իրականացվող ճանապարհի վերականգնման աշխատանքներին, սակայն աղթալայի հատվածում առկա փլուզումն այդպես էլ չի վերականգնվում։ Աղետից ամիսներ անց աղթալայի նախկին պահածոների գործարանի դիմաց առաջացած փլուզումը շարունակում է մեծ վտանգ ներկայացնել վարորդների համար, հատկապես մեծ բեռնատարողությամբ։ Բացի այն, որ փլուզումն ընդգրկում է բավականին մեծ հատված, նաև առկա է նոր փլուզման վտանգ, հատկապես գիշերային ժամերին տեղանքին անծանոթ վարորդների համար տեղանքը վտանգավոր է, քանի որ ճանապարհը միակողմանի է, հաճախ են առաջանում վթարային իրավիճակներ։ Միջպետական ճանապարհով երթևեկող վարորդների մեծ մասը տեսախցիկի առջև խոսել չցանկացավ, սակայն խնդրեցին հարցը բարձրացնել, իսկ վրացի վարորդներից մեկն ասաց, որ սա անթույլատրելի երևույթ է, մանավանդ որ աղետը տեղի ունեցել դեռ գարնանը։ Это же Армения, вы что, вы в Европе думали? Да, наводнение было здесь, воды было много и, как всегда, не рассчитали. А кого это интересует? Вы в Ереван езжайте, здесь смысла нету ставить, спрашивать. Շանակում ենք անդրադառնալ դեպետի վարարումից տուժած բնակիչների պատմություններին, դեպետի ավազանում ապրողների մեծ մասի կյանքն աղետը բաժանել է առաջի ու հետոյի։ Մեր պատմության հերոսներն ամուսիններ են, որոնք սարսափով են հիշում մայիսի 26-ը ու մինչև հիմա ցավով են նայում իրենց ավերված շինություններին ու ցավում, որ մի քանի րոպեում կորցրել են տարիների աշխատանքը։ Մայիսի 26-ի չարաբաստիկ գիշերը Հակոբյան ամուսիններն անհավասար պայքարի մեջ էին, փորձում էին փրկել ընտանի կենդանիներին, որոնց ձայները դեռ իրենց ականջներում է։ 40 խոզերից փրկել հաջողվել է միայն 5-ին, դրանցից մեկն է այսօր ողջ։ 45 հատ խոզ եմ ունեցել, 5 հատ գոջիներին հասցրել եմ փրկել, այն վերջում էլ կա, այնտեղ էին 18 հատ, 40-ից 45 կիլո պայմանավորվել էի, որ տանեմ մորթեմ,
Շես տարավ սաղ, ատենց հեկա, որ դուրը բացեմ ընդեղի, հինք հատ գոջի հանեցի, էի չորսա, սենց կրկեցի հանեցի, այս կաբելները զամի կանի տվեց, ջուրը արդեն են նարդիվանների վրա էր հասել, ես էլ մինչև վազային բանը անջատեմ, ռուբիլնիկից անջատեմ, ստեղի հոսանքը գա, մեկ ատես արդեմ, ստեղ ջուրը կշումա, չկարեցա դռները բացեմ։ Լսում ես ձենը, չես կարում իջնես, օգնես, երկոր խեղդվում էին ջրի մեջ, մենք ոչ մի բան ջուրը ստեղ էր, ոնց իջնեինք, ոչ մի բան չկարեցանք անել։ Հակոբյանների տնտեսություն բերող ճանապարհն անցնում էր գետի վրա կառուցված կամրջով, որը ևս քշել տարել է Վարարած դեպետը, բացի այդ քանդել է կամրջին կից շինությունը։ Կամուրջի մաշկի առաջ անեց, ճառացրեց սեղմես, ծառեց պոկեց, որ ջուրը հասել է, 4 մետր պատ կար ընդեղ բազալտից, այդ պատը քանդեց, երրորդ օրը բայց քանդվեց պատը, երրորդ օրը առավոտ շուտ, վերևը բաղնիկ զուգարաներ, վերջը տենց, քանդեց աղավերա կարեց։ Դուրս էին գալի նայում, բռնում գլխներից մտնում տուն, երկու գիշեր չենք քնել մտածմունքի մեջ, ասում ենք ախր, ուղղը մտածում էինք, պասպորտ էինք դրել, որ կարող ավելի բարձրանատնից է պտի դուս գանք, հարևանները զանգում են, դուս եկեք, մեկ մնա տեղ, վտանգավորա, բայց ոնց թողած գնաս, էդ էլ ա դժվար։ Խաչիկ Հակոբյանի ընտանի կենդանիները հաշվառված էին հույս ունի ամբողջական փոխհատուցում ստանալ այդ մասով, շենք շինություններն էլ օրինական կառույցներ էին բացառությամբ կամրջի։ Դրանց համար էլ փոխհատուցման է սպասում վերականգնելու նպատակով, սակայն իրարամերժ տեղեկություններ է լսում փոխհատուցման չափի մասին ու առայժմ կոնկրետ հաշվարկների է սպասում։ Եթե փոխհատուցում տան, ասում են 200,000 փող պետք է տան, ինչ ուզում ես քանդվածը լի, ես 200,000, եթե որ նորմալ փոխհատուցում տան, պատնել կդնեմ, կամուրջել կսարքեմ, իհարկե պետք է անեմ, բայց ի՞նչ պետք է անեմ, եթե տան չարչարվեմ, տենամ կարամ անեմ, թե չեմ կարա էլի։ Այգուց էլ 4 մետր հողակտոր է քշել տարել գետը, բայց դա ոչինչ, ասում է Խաչիկը, կարևորը կենդանիների ու շենք շինությունների փոխհատուցումն է, կենդանիների մասով էլ փոխհատուցման մասին իր լսած տեղեկություններն էլի տարբեր են։ Խոսակցություններ ա մարդկանց, մեկն ասում ա 100,000, մեկն ասում ա 60% պետք ա միջին քաշ հաշվեն, 60%-ը գնահատեն որպես միսը, տենց դե բնական ա խոզը, ասենք քանի կիլո ունի, դրա 60%-ն ամիս մնացածը, ես իբ չգիտեմ, պետք է որ խոզերի պահը նորմալ լի, ես մնացածն էլ այս սրա համար, որ ասում են 200,000, ոնց որ ծիծաղելու բան ա դա էլ 200,000, ասում ա կամուրջը ինքնաշեն ա, դե ա էլ ինքնաշեն ա, բայց ես տան ճանապարհն ա էլ է, մուտքի ելքի ճանապարհն ա էլ ա, այնտեղ որ սենց։ Տնտեսությանը պատճառված վնասները մեծ են, սակայն վերականգնելի, ասում են ամուսինները, որոնք դեպետի ափից հեռու չեն պատկերացնում իրենց կյանքն ու կենցաղը, ասում են շարունակելու են ապրել ու թեկուզ և սեփական ուժերով վերականգնել վնասը։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերան, Գյումարած 3 հեռուստաընկերություն։ Արտիստի կանայք արդեն երկար տարիներ են վեց մայրուղով երթևեկողներին առաջարկում են իրենց այգիների բերքն ու բարիքը, այս սեզոնին վաճառասեղանները հարուստ են դեղց, տանց, թուս, արքայանարին ու հատապտուղներով, նաև տնական օղիով ու գինիով։ Դեպետի վարարման հետևանքով դեպետի ապամերձ տասնյակ հեկտարներով արտիստիների այգիները վնասվել, բայց գյուղի բարձրադիր այգիներն անվնաս են, բերքն էլ առատ է, դժգոհ չեն։ Շուկայի հնաբնակները սակայն չափազանց դժգոհ են այս տարվա առևտրից, ասում են անգամ համավարակի ու պատերազմի ժամանակ ավելի շատ հաճախորդներ են ունեցել, իսկ այս տարի օրն անիմաստ անցկացնում են գնորդի սպասելով, օրվա վերջում էլ մրգով լի դույլերը դատարկում են օղու համար նախատեսված տարաների մեջ։ Երբեք այսպիսի տարի չի եղել, ասում են նրանք ու փորձում պատճառներ գտնել, նախորդ տարիներին վերավաճառողները գալիս, բացի այդ մեծ բեռնատարներով արտահանվում էր դեղցը, արքայանարինջը, թուզը։ Հիմա դա էլ չկա ու սպառման միակ շուկան այս մայրուղին է, ասում են դժգոհ կանայք։ Գնորդների աչքին հաճելի դասավորում են, փորձում ամենագեղեցիկ մրգերը տեսանելի տեղում դնել, բայց անօգուտ, գնորդներ չկան ու չկան։ Առաջվա նման ոչ տենց հավաքողներ կա, ոչ ֆուրեր կա, լճացած վիճակ ա, առևտուրը շատ պասիվ ա։ Չգիտեմ, երկրի վիճակից ա, թե ժողովրդի քիչությունից ա, այդ չգիտենք։ Ռուսաստան էին տանում, ասենք Երևանի բազարներն էին տանում, նորմալ առևտուր էր գնում, ոչ մի տարի էս ձև չի ելել, դաժե կորոնայի ժամանակ չի այսքան վատ վիճակ եղել, պատերազմի ժամանակ չի այսքան վատ վիճակ եղել, չի ծախվում բացարձակ։
Շանակում ենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկը, Հայաստանի Բանկերի Միությունը և Հանրապետության 18 առևտրային բանկերը Իմանտար Հայաստանի հետ համագործակցությամբ 2023 թվականին հայկական դրամի 30-ամյակի արդիվ հիմնել են 50 հեկտար նոր անտառ Լոռու մարզի ջրաշեն և ուրասար բնակավայրերում, տնկելով 160,000 ծառ՝ կաղնի, թխկի, հաճարենի, լորենի, վայրի տանց, վայրի խնձոր, ընկուզենի, բոխի և այլ ծառատեսակներ։ Հիմնված անտառը, որպես մնայունաժեք, խորհրդանշելու է ազգային աշխույթի հարատևությունը։ Անտառի 20 հեկտարը ջրաշեն բնակավայրում է, եւս 30 հեկտարը ուրասարում։ Այսօր Լոռու մարզպետի տեղակալ Գոռ Սրյանը Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի նախագահի եւ Հայաստանի Բանկերի Միության նախագահի ու առևտրային բանկերի ղեկավարներն այցելել են երկու տնկարաններ՝ անձամբ դիտարկելու ծառերի կպչողականությունն ու աճը։ Հյուրերն իրենց գոհունակությունն են հայտնել Իմանտար Հայաստանի աշխատակիցներին տնկարաններում տարվող խնամքի աշխատանքների համար։ Ալավերդու համայնքապետարանի նիստերի դահլիճում կայացել է հանդիպում երիտասարդորակարգ ծրագրի և տեղական ինքնակառավարման մարմինների ոլորտի անդամների մասնակցությամբ։ Հանդիպմանը ներկա են եղել Ալավերդի համայնքի ղեկավար և նրա առաջին տեղակալը, համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահը և քաղաքացիական կրթություն և մասնակցություն ծրագրի քաղաքացիական ներգրավման բաղադրիչի ղեկավարը, ինչպես նաև համայնքապետարանի աշխատակիցներ, ավական ու անդամներ։ Հանրային քննարկման արդյունքում լրամշակված նախագիծը կներկայացվի Ալավերդու համայնքի ավականու հաստատմանը։ Ալավերդի համայնքը մասնակցում է Հայաստանի Հանրապետության 2025 թվականի երիտասարդական մայրաքաղաք մրցույթին։ Մրցույթի արդյունքում հաղթող ճանաչված և երիտասարդական մայրաքաղաք հրճակված քաղաքը կհամարվի 2025 թվականին կազմակերպող երիտասարդական միջոցառումների և նախաձեռնությունների իրականացման հիմնական վայր։ Մրցույթն իրականացվում է հետևյալ փուլերով՝ հայտերի ընդունում և գնահատում մրցութային հանձնաժողովի կողմից, հայտերի փորձագիտական գնահատում փորձագետների կողմից, Հայաստանի Հանրապետության բնակչության շրջանում կարճ հաղորդագրությամբ SMS քվեարկություն։ Փորձագիտական գնահատում իրականացնելու նպատակով Ալավերդի համայնքն այցելել ծրագրի փորձագետները կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ներկայացուցիչի հետ միասին, որոնք Ալավերդու համայնքապետարանում հանդիպել են Ալավերդու համայնքապետարանի երիտասարդ աշխատակիցների և Ալավերդու տեղական երիտասարդական քաղաքականության հայեցակարգը մշակող երիտասարդների հետ։ Փորձագետները շրջայց են կատարել Ալավերդի համայնքում հանդիպել երիտասարդների հետ, ծանոթացել համայնքում առկա ենթակառուցվածների։ Առաջիկայում սպասվում է SMS քվեարկության փուլը, որի մասին համայնքապետարանը լրացուցիչ կտեղեկացնի։ Օգոստոսի 31-ին Տավուշի մարզի Ոսկեպար գյուղի սահմանային հատվածում ականապատ տարածքում գյուղի բնակիչներին պատկանող 7 կով է պայթել։ Անասնատերերը գրած վնասի չափը ներկայացրել են Տավուշի մարզպետարան, սպասում են պատասխանի։ Մանրամասները տեսանյութում։ Տավուշի մարզի Ոսկեպար գյուղի սահմանային ականապատ տարածքում պայթած 7 կովերից 4-ը Գրիգորյաններին է եղել։ Դեպքը տեղի է ունեցել օգոստոսի 31-ին, ասում է Մուշեղ Գրիգորյանը։ Հավելում կովերից 3-ը կթվող էին ընտանիքի եկամտի աղբյուրը։ Դրանով ենք էլի, ասենք յոլա գնեմ, դեմից դուրս են գալի, աշխատեմ, հետա մեկ օպեկ փողենք, հետա յետքցեմ, հետա ուրիշ բան չկա անելու գյուղ։ 4-ը իմնա տրակել, 2-ը մեր գյուղապետանի աշխատողիննա, մեկն էլ իրա բիզուտղիննա։ Մենք կարեցանք անենք, ինքը չկարեցավ անի, ինձ էլ կոպեկներով երկուս էլ ծախեցին գնաց։ Ականի պայթյունից վնասված կովերից 3-ին կարողացել են դուրս բերել ականապատ տարածքից ու 2-ին վաճառել որպես կենդանիների կեր։ Դեմի ոտներ, հետևի ոտներ, տես փոկած էր էլի, ասենք կարարկա։ Ապրելական չէր։ Բայց պահելու չէր էլի, այն որ կարենաս պահես, տես 400-600 դրամով ծախեցին կոպեկներով, չես կարա տանես, տենես լավ ապրանքի տակ ծախես, գազանանոցի բանի համար դա ստանում են իրանք։ Մյուսը, որ կթվող չէ, ավելի քիչ է վնասվել ու հիմա փորձում են փրկել կենդանու կյանքը։ Ես նստածը, հիմա բուժում ենք, դևեր ենք սրսկում, բակը բուժում կելի։ Եմ մեկը սատկելա, դե մեջը դեմ երկու ոտներ, չկարեցավ ինք աղակա, որ հանենք, դա տենց էլ ինքը սատկես դե։ Գրիգորյանները 1 միլիոնից ավելի վնաս են կրել, ասում են յուրաքանչյուր կովը 450,000-ից ավելի գին է ունեցել։ Հատուցում կլինի, թե ոչ, չգիտեն, բայց վնասների մասին հայտնել են մարզպետարանին։ Դե չգիտեմ, որովհետև բան չեմ ասել, պրոստը մերն են ներկայացրել, ենք չէ, դեռ պատասխանին ենք սպասում, իրանք արդեն կպատասխան, թե դրական կգտե բացասական կգտի, չգիտենք։ Այսպես կոչված եռանկյունու տարածքում է եղել դեպքը, դա այն տարածքն է, որը գտնվում է հայկական վերահսկողության տակ։ Մուշեղ Գրիգորյանի խոսքով այդ հատվածը փշալարերով առանձնացված չէ, նման դեպքեր էլի են եղել այդ հատվածում։ Իսկ ժամանակ էլ են գնացել, նենց էլ չի, որ չեն գնացել, պրոստը կամ տարակելը կամ հետա եկել յաղաս մաթի։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անգյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։
Այլ թեմաների մասին, Հայաստանի հատկացվելի աջակցությունը վկայում է մեր երկրի նկատմամբ բարեմուտքի հետաքրքրությունների ավելացման ու մասնավորապես Միացյալ Նահանգների կողմից փափուկ ուժի կիրառման քաղաքականության մասին։ Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում այս տեսակետն է հայտնել քաղաքագետ Ստեփան Դանիելյանը, մեկնաբանելով փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության հայաստանյան առաքելության տնօրեն Ջոն Ալելոյի ստորագրած տրամաշնորհային նորացված համաձայնագիրը, որի արդյունքում ավելի քան կրկնապատկվում է համաձայնագրի շրջանակում տրամադրվող գումարի շեմը $120 միլիոն, դառնալով $250 միլիոն, ինչպես նաև ընդլայնվում են համատեղ ծրագրերի ոլորտները։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների շահերին, քաղաքագետը կարծում է, որ դրանք ներկապահին կապված են Սյունիքի ճանապարհների հետ, որոնց շուրջ աշխարհակաղակական գործընթացներ են զարգանում։ Արևմտյան տարբեր պաշտոնյաներ արդեն բացահայտ հայտարարել են, որ իրենց անհրաժեշտ է բացել կոմունիկացիաները Թուրքիայով, Հայաստանով, Ադրբեջանով, Կենտրոնական Ասիայով, որպեսզի տարածաշրջանից դուրս հանեն Ռուսաստանի Դաշնությանը և թույլ չտան, որ Իրանը դրան խառնվի, որովհետև ապագայում դա կարող է նաև ռազմական նշանակություն ունեցող ճանապարհ դառնալ, ասել է Դանիելյանը։ Քաղաքագետի համոզմամբ Միացյալ Նահանգների համար կարևոր է նաև, որ տարածաշրջանում Ռուսաստանի փոխարինի Թուրքիան, այդ թվում ռուսական շուկան փոխարինվի թուրքականով, օրինակ գազը, նավթը և այլ կարևոր ապրանքները Հայաստանը ստանա ոչ թե Ռուսաստանից, այլ Թուրքիայից ու Ադրբեջանից թուրքական կոմունիկացիաներով։ Քաղաքագետը միաժամանակ կարծում է, որ ամեն ինչ կորած չէ, ինքնությունը, պահպանող օջախները կան և ամեն ինչ կախված է նրանից, թե մոտակա տարիներին զարգացումները ինչ ուղղությամբ կգնան։ Ռուսների երկիմաստությունը պետք է վերջտրվի, Իրանը պատրաստ է ընդդիմանալ սահմանները փոխելու փորձերին, ընդհուպ ռազմական միջամտությամբ, գրել է իրանական մամուլը։ Պաշտոնական Մոսկվայի միջազգային դիրքորոշումը քննադատող առատ հայտարարություններով հանդես եկան Իրանի պաշտոնյաները, Իրանի Իսլամական Հանրապետության խորհրդարանի պատգամավորները, փորձագետները։ Այս թեման վերջին օրերին առհասարակ մամուլի ուշադրության կիզակետում էր։ Արձանագրումը, որ Մոսկվայի դիրքորոշումը հակասում է Իրանի հետ ռազմավարական հարաբերություններին, հենց այնպես դրված գնահատական չէր, այն իրավամբ հրապարակային նախազգուշացում է։ Զանգեզուրի միջանցքը կեղծ միջանցք է ու այն չի բխում տարածաշրջանի երկրների շահերից, հետևաբար Իրանը վճռականորեն դեմ է դրան, այսպիսի հայտարարությամբ է հանդես եկել Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության և արտաքին քաղաքականության հանձնաժողովի նախագահ Էբրահիմ Ազիզին, ակնարկելով կան ձեռքեր, որոնք աշխատում են այդ միջանցքի պատրվակով տարածաշրջանում Իրանի ռազմական և քաղաքական հզորությունը նվազեցնելու ուղղությամբ։ Մենք զգուշացնում ենք նման պատրանքներ ունեցողներին, որ նման որոշումների հետևանքները ծանր և թանկ կլինեն իրենց համար, ասել է նա։ Հայաստանը համապատասխան աշխատանք է տանում Սև ծովի հատակով ինտերնետ մալուխի անցկացման նախագծին միանալու համար, այս մասին Սպուտնիկ Արմենիային հայտնել են Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունից ի պատասխան գրավոր հարցման։ Մալուխի անցկացման հարցը Երևանը Թբիլիսիին առաջարկել է այն բանից հետո, երբ Կովկասուս օնլայն ընկերության մեծածախ ինտերնետի բաժնետոմսերը գնել է ադրբեջանցի գործարար Նասիմ Հասանովը։ Երևանը մտավախություն ունի, որ ադրբեջանական կողմը յուրային գործարարի միջոցով կվերահսկի հայկական ինտերնետ տրաֆիկը։ Բացի այդ, նախագիծը կխթանի Հայաստանի համագործակցությունը Ռուսաստանի, Վրաստանի, Բուլղարիայի մերձավոր արևելքի և Կենտրոնական Ասիայի երկրների հետ։ Հյուսիս հարավ և արևմուտք արևելք տարածաշրջանային միջանցքներում կդառնա կարևոր կապողողակ։ Հայաստանը արտաքին ինտերնետ տրաֆիկ է ստանում Եվրոպայից, Թուրքիայի և Վրաստանի տարածքով, նորմալուղի տեղադրումը կարժանա 45 միլիոն եվրո։ Ոստիկանական Վանաձորի համայնքապետարանի նախկին աշխատակիցը 18 միլիոն դրամ գումար է հափշտակել 9 տարի շարունակ հավաքած արկերի և վարձավճարների գումարները, չմուտքագրելով համայնքային բյուջե։ Տեղեկությունը հայտնում է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի մամուլի ծառայությունը։ Վանաձոր քաղաքի 60-ամյա բնակիչը 2002 թվականից աշխատել է Վանաձորի համայնքապետարանում որպես կրտսեր մասնագետ։ Վերջինս ի պաշտոնե իրավունք ուների սպասարկման տեղամասում հաշվառված իրավաբանական անձանց գույքահարկը և հողի հարկը, ֆիզիկական անձանց հասարակական և արտադրական նշանակության շինությունների հաշվառման հարկերը հավաքել։ 2013-ից 2022 թվականի մայիսն ընկած ժամանակահատվածում վերջինս ավելի քան 40 քաղաքացուց, ինչպես նաև մոտ 1 տասնյակ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություններից հավաքել է հողի և գույքի վարձակալության դիմաց իրեն վստահված հարկերի գումարներն ու չի մուտքագրել համայնքի բյուջե, այլ ծախսել է անձնական կարիքների համար, ասված է հաղորդագրությունում։ Կատարված հափշտակությամբ համայնքին պատճառվել է առանձնապես խոշոր չափերով ավելի քան 18 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ։ 60-ամյա տղամարդու նկատմամբ վստահված գույք հափշտակելու հոդվածով հարուցվել է հանրային քրեական հետապնդում և նրան մեղադրանք է ներկայացվել, նախաքննությունը շարունակվում է։ Ներքին գործերի նախարարությունը տեղեկացնում է, որ զենքի շրջանառության կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 31-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն Հայաստանի Հանրապետությունում շրջանառվող քաղաքացիական և ծառայողական բոլոր զենքերը ենթակա են հաշվառման Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում, քաղաքացիական և ծառայողական զենքերի հաշվառման միասնական էլեկտրոնային շտեմարանում և թղթային տարբերակով, որոնց կարգը սահմանում է կառավարությունը։ Նույն հոդվածի 7-րդ մասի համաձայն չհաշվառված քաղաքացիական զենքերը քաղաքացու կողմից իրավապահ մարմիններին կամ ովին
Գայցվելու դեպքում համապատասխան քրեադատավարական ընդհացակարգով անցնելուց և վարույթ իրականացնողանի կողմից քրեական վարույթը կարճելու վերաբերյալ որոշումից և որոնքով սահմանված կարգով զենք ձեռք բերելու թույլտվություն ստանալուց հետո ոստիկանությունը զենքը հաշվառում և տրամադրում է քաղաքացուն համապատասխան թույլտվությամբ։ Ելնելով վերոհիշյալ իրավակարգավորումներից բոլոր անձանց, այդ թվում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված և Հայաստանի Հանրապետությունում վերաբնակեցված մեր հայրենակիցներին, ովքեր իրենց մոտ ունեն, իրենց հետ բերել են Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետությունում չհաշվառված որսորդական ողորկափող կամ ակոսափող հրազենք, գազային ատրճանակ, ինչպես նաև պարգևատրական զենք հորդորվում է ի պահ անցնել ներքին գործերի նախարարության ոստիկանությանը, վերնշված ընդհացակարգերով անցնելուց հետո զենքի հետագա հաշվառման և տնօրինման հարցը որոշելու համար։ Բարձր ջերմաստիճանի ջրի մոտ երեխաների խաղալու, հոսանքարումների, տանը և մեքենայում գազի արտահոսքի հետևանքով այրվածքներ ստացած անձանց թիվն ամեն տարի աճում է։ Այս մասին մամուլի ասուլիսի ժամանակ ասել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության այրվածքաբանության ազգային կենտրոնի տնօրեն Հովհաննես Հովհաննիսյանը, անդրադառնալով կենցաղային պայմաններում այրվածքների ռիսկերին։ Նա ընդգծել է, գրեթե բոլոր դեպքերը պատահում են պարզագույն կանոնները խախտելու հետևանքով։ Մեքենայում պայթյունները հիմնականում լինում են այն դեպքերում, երբ գազի արտահոսք է լինում վարորդը կամ ուղևորը, հոտսվում են ուշադրություն չեն դարձնում, ավելին որոշում են ծխախոտ օգտագործել։ Օգոստոսին երկու շաբաթվա ընթացքում մեքենայում գազի պայթյունի 6 դեպք է գրանցվել, բոլորն էլ նույն սցենարով։ Հիմնականում նման դեպքերում մեքենաներում վարորդից բացի այլ անձինք են լինում, ու ուժասների թիվը մեծանում է, նշել է Հովհաննիսյանը։ Ըստ ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ հերթափոխի հրահանգիչ փրկարար ծառայության մայոր Արթուր Վարդանյանի 2024 թվականին գազի հանքով առաջացած պայթյունների թիվը ավելացել է, գրեթե բոլոր դեպքերում անվտանգության կանոնները չեն պահպանվում։ Մեծ մասամբ տներում են պայթյունները արձանագրվում, քանի որ բնակիչները կենցաղային որոշ կանոնների չեն հետևում, ինչի արդյունքում գազի արտահոսք է լինում, նշել է նա։ Նախ սկսեմ նրանից, որ 2023 թվականի դրությամբ մենք ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում ունեցել ենք գրանցված 42 դեպքեր ընդհանուր պայթյունների մասով, արդյունքում ունեցել ենք 6 զոհ, 53 տուժած, և այս պահի դրությամբ 24 թվականի օգոստոսի 31-ի դրությամբ արդեն ունենք գրանցված 34 պայթյուններ ընդհանուր, որից ունենք 6 զոհ և 39 տուժածներ ընդհանուր պայթյուններից։ Կարող եմ ավելացնել, որ այս ընդհանուր պայթյուններից 34-ի դեպքում 29-ն վերաբերվում գազի պայթյուններին, իսկ 23 թվականի դրությամբ գրանցված պայթյունների մասով ուրեմն 42 դեպքից մոտ 30-ն գրանցված որպես գազի պայթյուն։ Ներողություն, 2024-ի զոհերի թիվը 6 ասացիք, 9-ը երևի։ Չէ, 9-ը, այո, 23-24 թվականի 8 ամիսների դրությամբ զոհերի թիվը 9-ն է, իսկ 23 թվականի դրությամբ 6-ը։ Մարզական Հայաստանի Հանրապետության դպրոցականները 1 բրոնզե մեդալ են նվաճել արհեստական բանականության առաջին միջազգային օլիմպիադայում, որն անցկացվել է սեպտեմբերի 8-ից 12-ը Սաուդյան Արաբիայի Ռիադ քաղաքում։ Օլիմպիադային մասնակցել է 25 երկրի 90 աշակերտ, յուրաքանչյուր երկիր կարող էր ներկայացնել առավելագույնը 4 աշակերտ։ Օլիմպիադան անցկացվել է երկու փուլով՝ տեսական և գործնական։ Հայաստանի հավաքականները կրկին վստահ հաղթանակ են տարել նաև շախմատի համաշխարհային 45-րդ օլիմպիադայում։ Օլիմպիադայի 2-րդ խաղափուլում կանանց հավաքականը 4-0 հաշվով առավելության հասել Մեքսիկայի հավաքականի նկատմամբ։ Հայաստանի տղամարդկանց հավաքականը մեկնարկային աղյուսակում 197 երկրների մեջ վարկանիշով զբաղեցնում է 17-րդ տեղը, իսկ կանանց հավաքականը 184 երկրների մեջ 11-րդ հորիզոնականը։ Շախմատի համաշխարհային օլիմպիադան կանցկացվի մինչև սեպտեմբերի 23-ը, ընդհանուր առմամբ կանցկացվի 11 խաղափուլ։ Եղանակ սեպտեմբերի 13-ի կեսօրից հետո 14-ին, 16-ից 18-ը ժամանակ առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Սեպտեմբերի 15-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան է 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 18-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը սեպտեմբերի 14-ից 15-ին աստիճանաբար կնվազի 4-ից 6 աստիճանով։ Լոռու մարզում այս գիշեր պետք է սպասել 10-12 վաղացերեկը 20-ից 24, Տավուշում այս գիշեր կլինի 11-ից 16, վաղացերեկն այստեղ պետք է սպասել 22-ից 27 աստիճան տաքություն։ Այսօրվա լուրերը սպառված են, շարունակեք հետևել մեզ, իսկ ես հաճելի հանգստյան օրեր եմ վախթում, ցտեսություն։